Այստեղից մի անգամից մեր տուն ենք, չէ՞ գնալու։ Այսօր չէ էլի, մամ։ Գիտես, մեր իրերը հավաքել եմ, մնում է գնանք վերցնենք ու հասնենք տուն։ Դու գնա, ես մի օր կգամ։ Անի, ես եկել եմ այստեղ, որովհետև դու խոստացել էիր, որ միասին գնալու ենք մեր տուն։ Դու եկել ես, որ մենք միասին լինենք։ Մենք հետո էլ կարող ենք միասին լինել, մամ, բայց ես ուզում եմ սրանից հետո գնամ մեր տուն։ Մեր տունը առանձնատունն է, բալես։ Առանձնատունը քո տունն է, իսկ իմ տունը արդեն Դավիթի ու Մարիամի տունն է։ Առանց քեզ առանձնատունն ինձ պետք չի, Անի։ Ես այն քեզ համար եմ վերադարձրել։ Առանձնատունը ինձ պետք չի։ Դու հասկանում ես, թե ինչ ես ասում, Անի։ Կներեք։ Հիմա Արմանը քեզ տուն կտանի։ Ես առանց Անի չեմ գնա։ Ես քո հետ չեմ գալու։ Իսկ ես առանց քեզ չեմ գնա։ Իզուր Դավիթի խնդրեցի, որ թողի գաս ստեղ։ Անի, Անի։